Vari Yereko, Yeterum Moambei, Gulhavor, Togar, Kumnadze, Samar, Ashkatume, Aksana, Sharoyan. Karavartun, Ambuchchucham, Kofinansavori, Vrastanum, Liarti, Pohpat, Vastman, Virahatuchan, Tachsere. Liarti, Pohpat, Vastman, Virahatuchun, Arre, Harurk, San Hazar Lari. Ain Karavartun, Finansavorumer, Yotanasun Hazar Lari, Iskisun Hazar, Vajarumer, Anzam, Pink, Shaharun. Karavartan, Aisorvanisticeto, Arochchapauchan, Nacharar, Hosat, Voroshman, Masin. Նրախոսքը որոշումը արդեն ուժի մեջ է եւ այն ներառում է վիրահատությունից բացի ախտորոշման ֆինանսավորում։ Զուրաբ Ազարիշվիլին անդրադարձել է նաեւ սոցիալապես անապահով երեխաների նպաստի բարձրացմանը։ Հուլիսից սոցիալապես անապահով երեխաները ամսական կստանան 200 լարի։ Ազգային շարժման նախագահը հայտարարում է իր կուսակցության շուրջ ընդդիմության մեծ համախմբություն ստեղծելու մասին։ Սրա հետ մեկտեղ Լևան Խաբեիշվիլին նշում է, որ նախկին նախագահի գործունեությունը ներքաղաքականությունը քաղաքական գործընթացներում կավելացնի ազգային շարժման կողմնակիցների թիվը։ Չնայած Խաբեիշվիլուն նշած հայտարարություններին, Գիրչին չի նախատեսում համագործակցել նախկին իշխանության ուժի հետ։ Ընդդիմությունը Միխայել Սաակաշվիլու վերադարձը վրացական քաղաքականություն ձախողված քայլ է համարում Գիրչի անդամ Յակոխվիչյայի խոսքով նախկին նախագահ հասարակությանը դեռ ներողություն չի խնդրել, իսկ հանուն Վրաստանի կուսակցության անդամները կարծում են, որ Սաակաշվիլին իր հայտարարություններով օգնում է վրացական երազանքին պահպանել իշխանությունը։ Իշխող թիմում էլ կարծում են, որ վրացական քաղաքականության վերադառնալը Սաակաշվիլի վրացական քաղաքականություն վերադառնանը պարտադրված քայլ է։ Վրացական երազանքը շարունակում է կուսակցական համաժողովները մարզերում։ Ցխեթամ Թիանեթից հետո իշխող կուսակցության ղեկավարները Շիդա Քարթլիում էին։ Նրանք հանդիպեցին տեղի կազմակերպության անդամներին, ընտրել են թաղային կազմակերպության նախագահ։ Վաղը հանդիպումներ կանցկացնեն Խաշուրիում, Վարելիում և Կասպիում։ Վրացական երազանքը կանցկացնի 73 կուսակցական համաժողով ողջ երկրի մասշտաբով։ Ուկրաինայում ռազմական գործողությունները շարունակվում են։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում երկրի զինված ուժերը Բերդյանսկի և Միլիտոպոլի ուղություններով ազատագրել են 8 բնակավայր։ Դրանց թվում է Զապարոժիայի շրջանի Պյատիխատկիա բնակավայրը։ Բացի այդ, ուկրաինական ստորաբաժանումները 7 կիլոմետր առաջ են շարժվել Տավրիայի ուղությամբ։ Երկրի հարավում շարունակվում է պաշտպանության ուժերի ակտիվ աշխատանքը։ Տիատրոնի հանքափորերի հանրահավաքները այժմ կշարունակվեն Թբիլիսիում։ Գյորգյան Մանգեսի աշխատակիցները 14 օրը ինչ պահանջում են աշխատավարձի բարձրացում և աշխատանքային պայմանների բարելավում։ Նրանցից ոմանք դիմել են բողոքի ծայրահեղ ձևի, կարել են աչքերն ու բերանը։ Ակցիայի կազմակերպիչների խոսքով այսօրվանից շուրջ 50 հանքափոր հացադուլը կսկսի խորհրդարանի շենքի դիմաց։ Ընկերության առաջարկը նրանց համար անընդունելի է։ Իսկ մինչ այդ Ջորջան Մանգարնեզը հայտարարություն է տարածել հանքափորերի բողոքի առնչությամբ։ Ընկերությունը համաձայն է վերադառնալ հին, մինչև 2023 թվականի փետրվարի 1-ի աշխատանքային պայմաններին 12 ժամյա աշխատանքային ժամանակացույցով։ Առաջին փուլում աշխատավարձը կբարձրանա 5%-ով։ Ընկերությունը պատրաստ է նաև եկամուտի բարձրացմանը զուգընթաց աստիճանաբար բարձրացնել աշխատավարձը, ինչպես նաև ըստ Ջորջան Մանգանեսի իրենք պատրաստ են ստեղծել համատեղ աշխատանքային հանձնաժողով, որում ներգրավված կլինեն աշխատակիցները, Աուդիտը, միջնորդը, տնտեսության նախարարության և աշխատանքի տեսչության ծառայության ներկայացուցիչները, Իմերեթի մարզպետը, արմիությունները և ընկերությունը։ Հանձնաժողովը կուսումնասիրի աշխատողների աշխատանքային պայմաններն ու իրավիճակը։ ԱՄՆ-ի պետքարտուղարը Պեկինում հանդիպել է Չինաստանի ղեկավարին։ Սա առաջին հանդիպումն է 2018 թվականից ի վեր։ Կողմերը ունեցել էին անկեղծ ու խորը բանակցություններ։ Սի Ձինփինը հույս է հայտնել, որ այս այցով ավելի դրական ներդրում կունենա ԱՄՆ-Չինաստան հարաբերությունների կայունացման գործում։ Ավելի վաղ Էնթոնի Բլինկենը բանակցություններ է վարել Չինաստանի արտաքին գործերի նախարարի և Չինաստանի ղեկավարի արտաքին քաղաքականության հարցերով գլխավոր
խորհրդական Վան Յի-ի հետ։ Երկու երկրների գործակալությունների հրապարակած տեղեկատվության մեջ գրված է, որ դիվանագետները քննարկել են Թայվանի հարցը արևտրի թեման, ինչպես նաև խոսել են կայուն և կանխատեսելի հարաբերությունները պահպանելու մասին։ Վակեի այգու գործի քննությունը մոտենում է ավարտին, դատախազությունը հետազոտված ապացույցների հիման վրա ակնկալում է մեղադրական դատավճիր։ Պաշտպանական կողմը պնդում է, որ դատաքննության ընթացքում խախտվել են արդար դատաքննության իրավունքները։ Հիշեցնենք, որ 2022 թվականի հոկտեմբերի 13-ին Վակեի այգում տեղի ունեցած ողբերգության գործով քնչական մարմինը ձերբակալել է 9 անձի, ովքեր մեղադրվում են պաշտոնական անտարբերության, կեղծ փաստաթղթեր պատրաստելու և շինարարական կանոնները խախտելու մեջ։ Այսօրվա համար այսքանն էր, Մոամբենկը վերադառնա վաղը, ցտեսություն։